Ողջունում եմ բոլորին, հուսամ լավ եք, հայեր ջան։ Այս պահին ես գտնվում եմ Մուշի գյուղի մանկապարտեզում, որտեղ որ պետության կողմից ֆինանսավորվել է շուրջ 300 միլիոն դրամ վերանորոգման եւ բարեկարգման, հա, համար։ Տեսնում եք բակը այսպես գեղեցիկ իր զրուցատաղավարներով, հեսա կպտտվենք շենքի կողքի հատվածներն է, շենքը ամբողջովին, շենքը հիշեցնեմ, որ արդեն գործող է, շուրջ 100 փոքրիկներ են, փոքրիկների համար է նախատեսված, 100 երեխաների համար։ Սա ինչ ա փոխվել, որ հայեր ջան, տեսնում եք, պետությունը ամեն ինչ անում է, որպեսզի ոչ միայն Երևան կամ մեծ քաղաքների մասին է, այլ նաև մեր գյուղերում ունենանք այսպես գեր շքեղ եւ զարգացած։ Սա տեսեք, այսպես իր վթարային երգերով մի փոքր առաջանանք առաջ, ցույց տամ ձեզ ամբողջովին գեղեցիկ պատկերը Ուշի գյուղի մանկապարտեզի։ Տեսեք, այս պահին ներս չմտնենք, քանի որ երեխաները ասեցին քնած են, իրանց քաղցր եւ անուշ քուն, եւ իհարկե շնորհակալություն մեր վարչապետին, մեր կառավարությանը, որ չի անտեսում նաև գյուղերի եւ շրջանների կրթությունը, մանկապարտեզները եւ նման շքեղ ընդդիմության ասած փողերի վատնումը, հա, տալիս է մեծ բյուջեներ, տալիս է վերանորոգման եւ բարեկարգման համար։ Լավ եղեք, հաջողություն։